Миста Лайн, Гамов Джуж, Патмаканах Пюрець. Չէ, խոչընդոտելու բան չի եղել, խաղաղանց է։ Ուղղակի պայմանները իրականում բարդ է, չեն թողում, որ ոչ տակացուցիչներ լինեն, ոչ կրակ բառեն, ոչ վրան դնեն, բայց մենք գիտենք, ինչ ենք անում, ուր ենք եկել, ինչ կանենք մնալու։ Իսկ վրանի արգելքը ինչով են պատճառաբանում, ինչու արգելում վրան դնում։ Իրենց վախով։ Վախենում են, ուղղակի վախենում են։ Վախենում են, որ շարժումը շատ ավելի արագ թափ կհավաքի, քան առանց վրանի։ Ես օգտվելով առիթից, եթե հիմա ուղիղ եթերում ենք, ուզում եմ մեր հայրենակիցներին բոլորին ասեմ բարի լույս, ասեմ, որ մենք ստեղ ենք ու բոլորին սպասում ենք ազատության հրապարակում։ Եկեք ազատության հրապարակ, ասեք ձեր խոսքը, ցույց տվեք ձեր վերա։